ցանկանում եմ ուղղակի վստահեցնել ձեզ, որ ձեր վստահության քվեն ստանալու դեպքում անմնացորդ ջանքեր կգործադրեմ Հայաստանի Հանրապետությունում կայացնելու անկախ ու հանրային վստահությունը վայելող դատական իշխանություն։ Մենք պետք է հասկանանք օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառները ողջամիտ ժամկետների պահպանման, և եթե օբյեկտիվ են, պետք է իսկապես լուծումներ գտնենք, միգուցե կրկին գործիքներ ավելացնելով, իսկ եթե որպես այդպիսին օբյեկտիվ չեն, ապա պատասխանատվության միջոցներ կիրառենք։